It's like you see on our sunset. Wow. It looks like you see on our night. Sure. Hi, Anushka. You might take Nazi. The Helena X sunset in Siruna. Like she is like arevmuti. Hrash, hrash, in Siruna is gigantic tesaran. Չուտիկները խաղում են, դուրս են առավոտվանից, ինչ արմեն ջո, ինչ այն տղա, ո, ապերը բան արել, քարը հանում է, արմեն չոն բողոքում է, մեր արմեն չոն հլը չի խոսում, վաո, լտեսեք տեսարանը, հրաշք մոտեցնեմ, ո մայ գոշ, ունենք գնում է, կլոր այսպես ֆրում է, որպիսի ջրի ամբողջ խոտերը, երբ որ ջուրը միացնում ենք, տեսնում եք ինքը ցածր է, գետնի վրա է համարյա, ինքը բարձրանում է վերև և սկսում է պտտվել և ամբողջությամբ խոտերը ջրել, դե գնա ջուրը բաց, Անուշկա ջան, մի հատ ջուրը բաց խոտերը ջրենք, դուրս եկեք, հլա Արմեն չո ջան, ստեղից դուրս եկեք, հեսա ջուրը ցփնելու է. Բացի, լավ, ես կբացեմ, ես կբացեմ, իրա ուժը չի պատում, որ բացի, մայս կբացեմ, ահա, հիմա տեսնենք, չեն մտնի, չեն մտնի, ահա, մի քիչ մութա չգիտեմ կերևա, թե չի երևա, որն էլ մի փոքր քամի է, ահա, ինչերը, կակտուսները, հա բալես, կակտուսները ասում արիցույցոր, տեսեք այս ես բարցրացավ վերև, բարցրացավ վերև, ահա, ահա, եվ բարցրացավ, ոյ, ջուրա գալի, ջուրա գալի, ստատ գալի, այսպես պրալով, պտտվելով, ամբողջ խոտերը ջրվոմա, United State-ի դրոշն ամերիկայի և Հայաստանի, ահա, պարին խասպասում ես ենք, ոյ, քամի է, քամի, քամի, մի բուջուրի կայսում քամի է մեզ ման, արի ստեղ լեոն, եկեք ստեղ, արմեն չո ջան, չգնաս էրով։